Վերսած չեվչերդին գզավրի։ Գզա շեն սիգարուլ սմարդ մերս։ Մեխան լոմի վարմ ձլավրի։ Հան ուղծի թելա սմարդվ։ Դա գողնակ լուլի դավա։ Դավալ ծալ սվեծ է բիրեմս։ Հան ումկացրեսի խմավար։ Հան ունազեսի վին։ Վտվլեմ բալը խեպ զետան։ Շենի լոդինիտ վտվրեմի։ Մակս ուջրել է սիկան։ Չիյոնը եսպրտի։ Ամիկան։ Պրտատա պջույալ շեմի նա ուջեմ սկար։ Ավա։ Ամիկ է չիյա։ Սայլ ծամիկան սկմար։ Արգով պրինդե։ Մոնկլա արագի սրուլ է պսուր։ Դա շենս թիթեպ զև տոգա, ուն է դարեսի սուլի։